Եվ Արարատ Արմենյան զարգացրեց իր առավելությունն ու վաստակեց 3 միավոր։ Խոսե Բուենոն ասիրում է այսպիսի անկյունագծով փոխանցումներ կատարել, Շաղոյան շատ լավ կասեցրեց գնդակը, Արմեն Համբարձումյան։ Շքեղ կոմբինացիա էր սկսած Խոսե Բուենոյի փոխանցումից, շարունակած Շաղոյանի կասեցումով, ինչպես գնդակը առաջ տարավ միաժամանակ եւ նկատեց թիմի ավագին Արմեն Համբարձումյանին։ Լավագույններից մեկը թիմում այս մրցաշրջանում 5-րդ գոլը եւս 9 գոլային փոխանցում է կատարել, իսկ Շաղոյանը 3 գոլերին ավելացնում է գոլային փոխանցում Fastex Premier League-ի այս մրցաշրջանում։ Բուենոյի փոխանցումը, ինչպես նշեցի, նա կարողանում է այսպիսի անկյունագծով փոխանցումներ կատարել, Օբոնդեն տապալվեց, որովհետև ամեն ինչ փայլուն արեց Շաղոյանը, խորքից միացավ Համբարձումյանը եւ նկատենք ոչ թե հարվածեց իրեն ավելի հարմար ձախ, այլ աջ ոտքով։ Տպավորիչ անցում էր Շաղոյանի կողմից։ Գերազանց խաղաց, եթե հանկարծ Արարատ Արմենյան արագ գոլի հետևանքով այլ կերպ սկսի խաղալ։ Շատ լավ գործեց Համբարձումյանը, ինչ են անում Արարատ Արմենիայի կիսապաշտպանները, Նուբիսի հարվածից հետո տիրում է գնդակին Վոփանյանը, բայց 3 միավոր անհրաժեշտ սխալվում է Համբարձումյանը, չգիտես ինչու վստահ էր, որ գնդակը մնալու է իր թիմի մոտ, Ուսման Ֆայե, Հերի Ավագյան։ Փայլուն սեյվ է Հերի Ավագյանի կողմից, արտեցրեց կրքերը եւ խաղակեսն ավարտեց իր ուզած սցենարով։ Միակ գոլային պահը գոլի է վերածել Արարատ Արմենյանը առաջին կեսում։ Եվ այսպես կազմերը վերհիշենք, նախ այս գրոյին հետևենք, Էդգար Գրիգորյան, Արմեն Համբարձումյան եւ Սավադան է փակում գնդակի ճանապարհը, փակել Գանձասարը եւ դա ստացվեց Էմանուել Մանի, գնդակը պահում է Մանին, ազգուշորեն առաջ թողեց եւ դրանից օգտվեց Ալվին Թերրան, Ալվին Թերրա, Շաղոյան, Շաղոյան, Ալվին Թերրա, ոչ հարված այդպես էլ չկատարեց, հավանաբար զգուշանալով Սավադայի այս սահանկումից, գնդակը կարող էր դիպչել Սավադային, Թերրան որոշեց չհարվածել եւ այլ որոշում կայացնել։ Հարությունյանի փոխանցումը դեպի Հովանեսյանը հաջող չէր, Բուենո, Արարատ Արմենյան արագ է մրցակցին դիմավորում եւ հակագրողներ բաց չի թողնում, Հովանես Հարությունյանը օգնում է թիմին այդ առումով, գնդակ պահելու, չկորցնելու, Բուենո, ասավ գնդակը Նուբիսին, գերազանց գրոհ է Նուբիսի, Համբարձումյան, Շաղոյան, ինչպես հաղթարեցին մրցակցի ճնշումը, Շաղոյան արված եւ Վոփանյան, Արարատ Արմենիայի եւս մեկ հիասքանչ գրոհ, շատ լավ կառուցեցին, Բուենոյի փոխանցումը, հետո Տենտոնը չդիպավ գնդակին, Նուբիսի եւ վերջի վերջո Շաղոյանի այս հարվածը եւ շքեղ սեյվ է գրանցում Տիգրան Վոփանյանը։ Մանին է կորցնում գնդակը։ Նուբիսի, Կամո Հովանեսյան, ուժեղ փոխանցում էր Օկանսիի համար, բայց հարմարավետ փոխանցում էր Տենտոնի համար։ Ռուբեն Կարագուլյան գերազանց խաղաց այստեղ եւ Նոնդի, Նուբիսի բոլոր խաղարկումներին մասնակցում է Նուբիսին, իսկ այստեղ Ֆայեն ու Վոփանյանը խանգարեցին իրար, Տենտոն խախտում կար։ Խախտում Վոփանյանի նկատմամբ, գոլը չի արձանագրվում։ Այստեղ Ֆայեն թողնում էր գնդակը Վոփանյանին, Վոփանյանը դուրս եկավ եւ նրա նկատմամբ կանոնները խախտեց Էրիկ Օկանսին, որ Դավիթ Բարսեղյանը նահանջում է եւ խաղում է Էմանուելի հետ հենակետային գոտում, Էրիկ Օկանսի, Ամոս Նոնդի եւ չի գրավում դարպասը, Տիգրան Վոփանյան, այստեղ էլ նա տիրում է գնդակին, ոչ միշտ է պատճառն է, որ Արարատ Արմենյանը է այնքան համակարգված, որ այդպես արագ վերադարձնում է գնդակը, հաճախ պարզապես Գանձասարի ֆուտբոլիստները, իսկ այստեղ 2-0 Արարատ Արմենյան գրավում է դարպասը եւ գոլի հեղինակն է Տենտոնը, Արարատ Արմենիայում 42-րդ գոլը բոլոր մրցաշարի կտրվածքով եւ Տենտոնը դառնում է ակումբի պատմության գլխավոր ռմբարկուն, գերազանցելով Մայլսոն Լիմայի ցուցանիշը, շատ անակնկալ էր ամեն ինչ, Նոնդի փոխանցումը, Նուբիսի հարվածը եւ Տիգրան Վոփանյանը այստեղ անհաջող է խաղում, չկարողացավ տիրել գնդակին, չկարողացավ հեռացնել,
Անդրադարձ նաև դարպասած եւ այս ամենից օգտվում է Տենտոնը տոնի է վերացում օրն իր համար, որովհետև նա արդեն ակումբի բոլոր ժամանակների գլխավոր ռմբարկուն է։ Չի խփել որևէ մրցաշրջանում Արարատ Արմենիայում։ Առաջինում 10, առաջնությունում երկրորդում 16, հիմա արդեն 12, Մարիուս Նուբիսի դարպասածողը փրկում է Գանձասարին, Էդգար Գրիգորյան, Մարիուս Նուբիսի 3-0։ Այսօր էլ Մարիուս Նուբիսին չի մնա առանց իր ամենասիրելի բանի, առանց գոլի եւ խփում է այս մրցաշրջանում իր 15-րդ գոլը։ Ասին կարելի անվերջ խոսել։ Եվ ամրանը և ձմրանը կային, Տենտոնը նորից, Տենտոն ենե, 4-0, դուբլ է ձևակերպում Արարատ Արմենիայի պատմության գլխավոր ռմբարկուն։ Շքեղ ելույթ է ունենում, ինչպես Արարատ Արմենիան երկրորդ կեսում առհասարակ։ Իսկ Գանձասարը այսպես պայքարելով